Տաբուները խանգարում են այն առումով, որ երբ որ փորձում ենք խոսել այդ թեմաների մասին, առանց պատկերացում կազմելու ինչի մասին է խոսքը, սկսում են ինչպես միշտ խոսել, ես վերջերս հաճախ այդպես եմ անվանում, կեղծ ավանդապաշտական ինչ-որ սկզբունքների մասին։ Իհարկե ավանդույթները պահպանելը շատ լավ սկզբունք է, բայց ավանդապահ լինելը չի նշանակում լինել սեռապես անգրագետ։ Անձը պետք է լինի կրթված, որպեսզի հետագայում օրինակ իր ամուսնու հետ կինը խնդիր չունենա, տեղեկացված լինի, ապա տեղեկատվության պատճառով ընտանիքներ չկործանվեն։ Գիտեք ինչքան ընտանիքներ են գալիս հասնում մեզ համարյա թե ամուսնալուծության շեմին կանգնած։ Պատճառը սեռական ապատեղեկատվությունն է, սեռական ոչ ճիշտ դաստիարակությունը, որը աղջկա մոտ առաջացրել է մի սեռական խանգարում, որը կոչվում է վագինիզմ, կամ մի սեռական խանգարում, վագինիզմ կոչվող, որի հիմքում ընկած է սեռական դաստիարակության կոպտագույն խախտումները եւ բացթողումը, երբ որ աղջկան մանկական կամ պատանեկան տարիքից անդադ մատուցում են ինչ-որ սարսափելի պատմություններ կապված առաջին ամուսնական գիշերվա հետ, որ սարսափելի դժվար է, շատրվանան նմանօրինահոսություններ են լինում եւ այլ եւ այլ եւ այլ։ Բնական է աղջիկը հուզական համակարգ ունի, հատկապես եթե մի քիչ էլ ունի ներշնչվող բնավորություն, այդ ամեն ինչ ինքը բնականաբար կլանում է, մանավանդ ընկերուհիներից լսելով, մայրիկից շատ դեպքերում, համացանցից եւ երբ որ գալիս է արդեն պահ ամուսնանում է, այդ վախը թույլ չի տալիս, որ ինքը հարաբերության մեջ մտնի։ Եվ այդ վախը կարող է օրերով, շաբաթներով, ամիսներով, իսկ մենք զույգ ենք ունեցել նաև 12 տարվա վագինիզմով եկել են մեզ մոտ։ Հետևաբար, երբ որ խոսում ենք մի երևույթի մասին, չպետք է ծայրահեղացնենք եւ ասենք դա այլասերվածություն է, մեր ազգին հարիր չի նման բաներ եւ այլն, պետք չի թացը չորի հետ խառնել։ Ավանդապահ լինել լրիվ այլ բան է, գրագետ լինել լրիվ այլ բան։